30 տարուց ավելա դասավանդում եմ։ Դասավանդում եմ առաջ բու կոչվում էր Գեղեցիկ Արվեստների Ազգային Ակադեմիա, հիմա միավորվել է ուրիշ բու հետ։ Հիմա տեղել եմ դասավանդում։ Գրաֆիկական դիզայն եմ դասավանդում ու շատ ուրախ եմ, համարում եմ, որ կարևոր գործ եմ անում։ Հետո այդ երիտասարդ մարդկանց հետ շփվել է, շատ հետաքրքիր է, շատ։ Հետո եմ տուն գալուց հետո ժամը 3-ի կողմերը, երբ որ գալիս եմ, այն ժամանակ եթե մեջս մի բան կա կարևոր կամ կիսատ գործ ունեմ, այդ ժամանակ նկարում եմ։ Այն նկարիչներից եմ, որ հենց այնս Մոլբերտին երբեք չեմ մոտենա։ Ինձ թվում է դրանով ոնց որ անպատվես էլի, չգիտեմ, մուսաներին, Աստծուն, արվեստին, եթե մեջդ բան չկա, ոնց մոտենաս, չես կարա։ Համենայն դեպս ես չեմ կարա մոտենամ։ Մեջս անպայման մի բան պետք է լինի, մի հատ sense ինչ-որ հունցված, ինչ-որ մի բան պետք է լինի, որ կարողանամ մոտենամ Մոլբերտին ու փոխանցեմ այդ ամեն ինչը։ Արվեստով զբաղվել եմ, այն խելարսեր ալնում, դրա նման մի հատ տենց բան է, առանց որի ուղղակի չես կարող ապրես, եթե դու նկարիչ ես։ Միշտ իմ երեխեքին, իմ ուսանողներին ասում եմ, եթե կարող ես չշնչել, մի շնչի, եթե կարող ես չնկարել, ուրեմն մի էլ նկարի, որտեղ իմաստ չկա, դու դրանով պետք է ապրես, եթե դա քո կյանքը չի դառնում, քո շունչը չի դառնում, քո կերպը չի դառնում, ուրեմն անիմաստ է։ Մենակ այդ դեպքում է ճիշտ էլի զբաղվես այդ գործով, որտեվ ինքը գործ է, հետարքիր գործ է, դժվար գործ է, ամեն մեկի բանը չի, անգամ ամեն նկարչի բանը չի, ես չգիտեմ ինչքանով է ինձ տրված, ինչքանով ես իրավունք ունեմ այդտենց կոչվելու նկարիչ, բայց ես շատ ուրախ եմ, որ ես դրանով զբաղվում եմ ու այդ հիվանդությունը, այդ խելառը սերը մանկուց է։ Մեր տունը անենց տունը ա եղել, որ հայրս ռեժիսոր, մայրս դերասանուհի, երկուսն էլ թատրոնի, կինոյի ասպարեզի, մեր տան մարդիկ եղել են այդ շրջապատի մարդիկ, նկարիչներ, կոմպոզիտորներ, դերասաններ, արվեստի այլ ճյուղերի գործիչներ, շփվել եմ փոքր հասակից այդ տեսակ մարդկանց հետ ու այն երեխեքից չեմ եղել էլի, որ կան որ կասմանավ թե ուզում դառնամ տանկիստ, թե ուզում դառնամ, միշտ ուզեցել եմ արվեստի մարդ լինել ու որոշումս, վերջնական որոշումս կայացրել եմ, որ ես պետքա նկարիչ լինեմ, որտեվ նկարչությունը մոնո արվեստ է, էլի, ոչ մեկից կախված չես, դու քու գլխի տերն ես, դու քո ֆիլմի ռեժիսորն ես, գլխավոր դերակատարն ես, կոմպոզիտորն ես, ամեն ինչն ես, ամեն ինչը, այ մի հատ տենց հեքիաթ ես սարքում ու այդ հեքիաթիդ մեջ ապրում ես, էլի, իրան ղեկավարելով։ Ասում են, թե արվեստում ամեն ինչ արդեն վաղուց հայտնաբերված է։ Հիմա եթե դա այդպես է, ուրեմն այն գործով, որը որ զբաղվում են հազարավոր տաղանդավոր մարդիկ, իսկապես գժություն ու հիվանդություն է։ Դե ես այդպես չեմ համարում, կարծում եմ, որ իմ նմաններն էլ այդպես չեն կարող համարել, որտեվ հնարավոր չէր, որ այն ժամանակվա վարպետները կյանքի հանդեպ են մոտեցումներն ունենային, այն տեսակետները ու այն տեսողությունը, ոնց որ ունեն այսօրվա ժամանակակիցները։ Դրա համար արվեստը հենց ինքը կյանք է, ուրիշ կյանք է, բայց
շատ ավելի մաքուր, շատ ավելի սիրուն։ Այդ գործով էլ զբաղվում ենք։ Ու նկարում ենք, այն, ինչ որ զգում ենք։ Ճիշտ է, օգտվում ենք բնությունից, բայց անպայման մեր ասելիքը պետք է մեջը դրվի։ Որտեվ ինձ թվում է, արվեստ է նամակ, նամակ ուղված ուրիշ մարդկանց։ Առեղծվածային հորինված կնա Աստծու, որտև յուրաքանչյուր մեջ այնքան շատ բնույթներ կա, մայր լինելու գաղափարը ինքը իրանով արդեն մի մեծ հրաշք առեղծված է, օջախի սյուն ասում են, սիրուհի ասում են, ընկերել են ասում անգամ։ Կինը մեր կյանքում շատ կարևոր բան է, և շատ նկարիչների համար անգամ մուսայ է եղել, այսինքն համարյա տենց երկնային ինչ-որ կերպար։ Ամենայն դեպս, եթե պատկերացնեմ, որ աշխարհում հնարավոր է ինչը լիներ, դժգույն, ինչ-որ անհետաքրքիր, ում պտի նվիրվեին այդ մեր բանաստեղծությունները, մեր զգացմունքները։ Մյուս կոմից էլ ասում եմ, դերախտում եթե կինչը լներ, երևի թե այդ օձը չկարողանար ադամին գայթակղել, սխալ գործելու, և ադամը կմներ դերախտում։ Այդ կինը ատեղել շատ մեծ կարևոր դեր ունի, չէ, դերակատարում ունի։ Մենակ կնոջ միջոցով կարելի էր տղամարդուն հասցնել այդ աստիճանի։ Շատ մեծ գաղափար է կինը, շատ։ Եվ փառք Աստծու, որ մենք ունենք և ունեցել ենք և ունենալու ենք տատեր, մայրեր, ընկերուհիներ, դուստրեր, բարք Աստծո։ Շատերը համոզված են, որ այն ինչ որ մեր շրջապատումը դա է իրականությունը։ Ճիշտն ասած չգիտեմ, բայց չէի ուզենա, որ սա լիներ իրականությունը, ինձ թվում է իրականությունը շատ ավելի մաքուր, շատ ավելի սիրուն, ուրիշ երևույթ պետք է լիներ։ Բայց մենք ապրում ենք այս կյանքում, ստեղծագործում ենք այս կյանքում, ընտանիք ենք կազմում, զավակներ ենք ունենում, կրթում, դաստիարակում, այդ ամեն ինչը ինչի համար ենք անում, էլ է Աստված գիտի, բայց ես համոզված եմ, որ եթե մարդ գալիս է այս աշխարհ, և ինքն է շատ կարևոր, և գալիս է շատ կարևոր մի բան անելու համար, որի մասին երևի չգիտի էլ, դու պատկերացրեք, ասենք ծնունդը ոնց է օրինակ կատարվում, միլիոնավոր, միլիարդավոր, ոնց են ասում դրան, սպերմատոզոիդներ, հա՞, դրանք ձգտում են դեպի արգանդ, մեկ է հանգարս դրանցից մեկը դառնում է չեմպիոն, հա, ու իրան շանս է տրվում գալու այս աշխարհ, ինչի համար, որտև ինքը հաղթող էր, չէ, եթե հաղթող էր, ուրեմն ինքը իրանից արժեք ներկայացնող էությունը, ու եկել աստեղ պետք է ինչ-որ կարևոր բան անի, ես համոզված եմ դրանում։ Եվ նաև համոզված եմ նրանում, որ ես աշխարից ոչ մեկ հենց այնպես չի գնում։
Այս աշխարհից գնում են միայն այն մարդիկ, որոնք այլևս անելիք չունեն այստեղ։ Շատ եմ հավատում այդ գաղափարին ես։ Երկանկարչության մեջ ինձ դուր է գալիս են, որ առավելապես ազատ ես։ Ինքդ քո հետ ես, քո զգացմունքների հետ ես, ոչինչ քեզ չի խանգարում, ու կարող ես անել այն, ինչ ուզում ես, վերջին հաշվով առանց մտածելու, դա որևիցե մեկին դուր է գալու, թե ոչ։ Գույների աշխարհն էլ մի առեղծվածային, առանձին աշխարհ է ինձ համար։ Շատ անգամ հարցնում են նկարիչներին, թե որ գույնն են սիրում ավելի շատ։ Ես սիրում եմ բոլոր գույները, բայց մանավանդ սիրում եմ գունային հարաբերությունները, որտև առանձին գույնը իրանից գուցե ինչ-որ հոգեբանների համար ինչ-որ արժեք է ներկայացնում, ինձ համար ավելի շատ արժեք է ներկայացնում գոնե երկու գույների հարաբերությունը։ Այդ հարաբերության մեջ է այդ գեղեցկությունը, թե չէ առանձին գույնի մեջ այդքան հրաշք չկա։ Նկարչությունը սերա էլի, շատ մեծ սերա, ահավոր մեծ սերա։ Անգամ եթե փորձ կատարեմ, որ չնկարեմ էլի, մի օր չնկարեմ, ինչ է եղել, որ չի ստացվում, անպայման մի բան արվում է։ Ինչի կհասնեմ իմ գործով, իմ արվեստով, երևի թե դրա մասին մտածելն էլ անգամ սխալ է։ Ես արդեն իսկ երջանիկ եմ, որ սիրել եմ ես գործը, որը այդքան ազատություն ու սեր է ինձ տվել իմ կյանքում, որ մոտիկ եմ կանգնած հանճարեղ արվեստագետների կյանքին ասեմ, գործին ասեմ, ինչ ասեմ, թե ես ինչի կհասնեմ այդ, հետո կասեն կամ չեն ասի սերունդները, հեչ կարևոր չի, կարևորը քեզ հարգես, արվեստը սիրես, իսկ հարգելը միայն աշխատանքն է, պետք է անել են գործը, որը որ սիրում ես։ Այն մտայնությունը, որ եթե չարեցիր դավաճանությունը, ճիշտ է, թե ուզում ես ինչ-որ բան լինի, աշխատանք պետք է թափվի։ Լավ բառ է աշխատանքը, որտև եթե մենք արվեստին նայենք որպես մշակույթ ասած հասկացողության, հա, երևի ամենահյութեղ կտորը արվեստն է, ամենամաքուր, ամենաջինջ, ամենահրաշալի,
ես չգիտեմ ով է այս կյանքում ավելի կարևոր արվեստագետը, բժիշկը, թագավորը, կարծում եմ, որ արվեստով զբաղվող մարդը շատ կարևոր է։ Շատ հետաքրքիր է, բայց հայ կերպարվեստը, որ աշխարհում շատ մեծ տեղ ունի և շատ սիրված է, տենց հրաշք արվեստագետները ունեցել ունի և ունենալու է, բայց տենց էլ դպրոց չդարձավ, օրինակ ռուսական դպրոցի նման։ Բայց ստեղ էլ էլի արվեստը այնքան բարդ բան է, որ օրինակ Հոլանդիան, որ այդպես հրաշք գեղանկարչական հին դպրոց է ունեցել, այսօր ասենք այդ դպրոցը պետք է գոյություն ունենար, չունի։ Ես երկու բուհում եմ սովորել, դա Մանկավարժական ինստիտուտն է և Գեղարվեստաթատերական ինստիտուտը։ Երկու տեղում էլ ունեց մասնագետներ էին դասավանդում, որ գեղանկարչությունը ինձ դասավանդում էր Լուդվիգ Բերբերյանը, ով որ մածիկ այսօր չկա, ցավալի է, Սեթրակյան Էդուարդը գծանկար էր դասավանդում, Մանկավարժական ինստիտուտում այդ մարդկանց հետ Չուբարներ աշխատում, գիգանտ էլի, չգիտեմ։ Հետո երբ որ տեղափոխվեցի Գեղարվեստաթատերական ինստիտուտ, Մկրտիչ Սեթրակյան, հետո Շանթե Հրթևցյանի արվեստանոց, Շանթը մահացավ, եկավ այն ժամանակ նկարիչների միության նախագահ Սարգսիսը Մուրադյան։ Մեր գեղանկարչությունը շատ հոգևոր է, շատ ուրիշ բան է, այլեն շկալարստվան չի, ոնց որ ասենք ակադեմիա խուդորստվում է Լենինգրադում։ Մերը շատ ուրիշ է, շատ։ Ամեն մարդ երևի իր մտածելակերպն ունի ու ամեն մարդ կյանքում իր իմաստն է տեսնում։ Ինձ համար երևի ինչ-որ բան թողելն է այս կյանքում, որտև մարդն իրանից ինչ աներկայացնում, որ բայց նրա արածը, եթե ինչ-որ արժեք ունի, արդեն կարևոր է։ Արածով էլ պտի արժևորվի մարդը, ինձ համար կյանքի իմաստը դա է, ինչ-որ բարի բան թողնելը այս աշխարհին։ Երկար, որ հրաշքի մեջ ես լինում, այդ հրաշքն էլ է դառնում սովորական։ Ես չգիտեմ, սովորական է իմ համար արվեստով զբաղվելը, թե չէ, ամենայն դեպս ինքը այնքան հաջույք է ինձ պատճառում, այնքան ուրախություն, այնքան մտածելու տեղ է տալիս,
Չնայած որ սովորականության աստիճանը ամենօրյա աշխատանքը, այդ հրաշքի հետ շփվելու է ցանկությունը միշտ կա. Ամենաերջանիկ մարդն է նկարիչը այս աշխարհի. Եթե նորից ապրեի, Աստված հիշողություն տար, էլի նկարիչ կլինեի, որտև են երջանկությունը, որ ինձ տվել է իմ սիրած գործը, ուրիշ էլ ոչ մի տեղ գտնել հնարավոր չի։